Բարև ձեզ։ Իմ հայրենասեր, իմ անկոտրուն Շնորհակալ։ վարչապետ։ Ես Շնորհակալ։ ցավը տանեմ։ Շնորհակալ։ Գիտեք, 1+1-ի ժամանակում ձեր կողքը կանգնած եմ։ Շնորհակալ։ Այս զրոյից է կառուցվել մանկապարտեզը։ Բարև ձեզ։ Արդեն գործում է։ Այո, գործում ենք։ Այս մասնաշենքը, որ հարցրեցի, դա վերակառուցված մանկապարտեզներ է, կառուցվածն է սա, հիմա գնում ենք վերակառուցված է։ Հին մասնաշենքի վրա ավելացվել է ևս երեք խմբասենյակ և դարձել ենք 10 խմբանոց մանկապարտեզ, 7։ Ինչքան ժամանակ է, որ գործում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քանի տարեկան է։ 2-3 տարեկան է։ Ինչքան ժամանակ է, որ բացվել է մանկապարտեզը։ Սուբվենցիոն ծրագրով, այո։ Ամբողջությամբ վերակառուցվել է և թողունակությունը 3 խմբով ավելացվել է, 7 խմբից դառնալով 10։ Այսինքն նախկին մասնաշենքերը նորոգված չեն եղել։ Չէ։ Կառուցումից հետո նորոգվել, երբևիցե նորոգվել չի։ Իսկ ե՞րբ է կառուցվել։ 1963 թվականին։ 63 թվից։ Տենց։ Կառուցվել է, այո, եղել է սկզբից հիվանդ երեխաների համար նախատեսված կառույց, մանկապարտեզ, գիշերօթիկ, մնացել է երեխաները, հետո արդեն 80-ականներից հետո փոխվել է, դարձել է ուղղակի մանկապարտեզ։ Այսինքն սենց երկու թևեր են եղել, այս մեջտեղը կառուցվել է։ Չի եղել, այստեղ բակ ա եղել, բակային տարածք և խոհանոց դրսով, շատ անհարմար պայմաններ ենք Այս ունեցել։ հատվածում, պարոն վարչապետ, արդեն Բարև սուբվենցիոն ձեզ։ ծրագիր ենք ներկայացրել բակային տարածքը հիմնանորոգելու, որի արդյունքում նաև մանկապարտեզի տարածքը 1-ից 2 մետր կլայնացնենք դեպի բակային հատված։ Այնտեղ նախատեսված է կանաչ տարածքներ, ավտոմեքենաների համար բաց կայանատեղի և երեխաների Լավ չհասկացա, սենց են կողմ ենք գն։ Չէ, էն կողմ։ Հա, հա, Չէ։ դեպի էն կողմ։ Դրանք մաքրվելու է ամբողջը։ Էս ավտոտնակները։ Ավտոտնակները մաքրվելու է, քանդվելու է, բարեկարգվելու է, գեյաձև ամբողջը։ Համաձայն են բնակիչները։ Այո, Հա, հա, պայմանավորված։ Բա ինչ, այսինքն բարեկարգվելու է, ամբողջությամբ բակը բարեկարգվելու է ընդհանուր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Հա։ Հա, սենց կպտտվենք, ոչ։ Ստեղ ոռոգում կա, թե չէ։ Ոռոգում էս բակը չկա, բայց խողովակները թողված է, մենք Հա։ ընթացքում նախագծով չի եղել, բայց մենք ընթացքում Բարև ձեզ։ Արմավիրում էլ կար Արևիկ մանկապարտեզ։ Արևիկ մանկապարտեզ է գնացել։ Շատ ապրեք։ Լավ եք։ Լավն ա ձեր մանկապարտեզը։ Սիրում եք ձեր մանկապարտեզը։ Ճաշերը համով են մանկապարտեզը։ Ինչ եք կերել այսօր։ Դեռ նոր պիտի ուտեն։ Հա։ Ժամ քանիսին են նախաճաշում։ Հիմա 10:15 մինչև անցկես վերջացնում ենք, որ Այսինքն նախաճաշ, հետո ճաշ։ Նախաճաշ, պարապմունքներ, 12:30 ճաշ, քուն, 3:30 նորից ընթրիք, հետո երկարօրյան արդեն։ Շատ լավ։ Հա, մանկապարտեզում կա երկարօրյա։ Այո։ Դա մինչև ժամ քանիս է։ Հա։ Ինչքան սան ունեք։ 67 այս պահին, բայց 300 կունենանք սեպտեմբերից արդեն։ Հա, այսինքն տեղ կա դեռ։ Այս շատ լավ է։ Մարզի ամենամեծ մանկապարտեզներից է։ Լավն է։ Սենց լավ հեծանիվներ։ Հեծանիվներ, գնդակներ։ Եվ բակային հատվածում ամեն խմբի համար մեկ 60 հատ տաղավար նախատեսել։ Հա։ Շատ լավ։ 700 միլիոն, 700 34 միլիոն։ Կառավարությունը ինչքան է։ 70%։ 70%։ Լավ, այս որակի հետ կապված խնդիրներ բացահայտվել են, թե չէ։ Ունեցել ենք մանր տենց բաներ, բայց մեր շինարարները շատ սրտացավ, մինչև վերջին օրը մեր կողքը կանգնած ամեն հարցում, եւս մեկ տարի մեր կողքին կլինեն։ Հա, երաշխիքային ժամկետ։ Այո, այո։ Բարեխիղճ աշխատում են մեր շինարարները, շատ լավ։ Որ բարձրանում ենք, երեխաներ չունենք։ Սպասում ենք սեպտեմբերին, որպեսզի երեխաների տարիքը լրանա։ Հիմա Էջմիածնի ո՞ր թաղամասում է։ Ո՞նց է կոչվում այս թաղամասը։ Մեհակ Մեհակյան, Մեհակ։ Հենց այս կենտրոնական։ Այսինքն կենտրոնը։ Մի կողմից լավ է, որ թափուր տեղեր կան, որովհետև այդ հերթերի բանի խնդիր էստեղ էլ կա, չէ՞, ենթադրում եմ։ Այսինքն երեխեքը հնարավորություն ունենան, ասենց լավ մեծ պատշգամբ։ Այստեղ էլ կարող է օգտագործել։ Այո, արդեն նախաճաշերը պարոն Մեխակյանը երեկոյան եկել էր։ Բայց սենց դրսերով է մուտքը, հա, թե մենք սենց եկանք ուղղակի։ Այդպես եկանք, որպեսզի չիջնենք նորից։ Ահա։ Խմբերի ճաշը մատուցվում է Այստեղից, խոհանոց հիմա գնալու Հա, այս ափսեների լվանալու համար է։ Ջուր ունենք, հա, տաք, սառը, մշտական է ջուրը։ Լինում է, որ երեկոյան կամաց հանում է, Հա։ բայց մշտական ամենաստաղ համար անգամ ցնցուղներ, որ երեխաներին լվացացնում են, ավելի հեշտ է։ Շատ լավ։ Այսինքն ընդհանուր խոհանոցում ճաշը պատրաստում են, բերում են, այստեղ մատուցում են, ըստ խմբերի։ Հա։ Այս խմբի հանդերձարանն է, երեխեքը գալիս են, հա։ Ամեն մեկը իր տարբերանշանն է ունենում, հեսա գործարկող խմբերում կտեսնեք։ Ծնողներն էլ գիտեն ով որն է։ Կարող են բերել երեխաներին քանիսին մանկապարտեզ։ Մենք ժամը 8:30-ից աշխատում ենք, ունենք ծնողներ, որ Երևան են աշխատում, Հայաստանից այստեղ են, բերում են, թողնում են դեռ։ Հա։ Այսինքն 8:10 ունենք երեխա, որ գալիս է պարտեզ։ Իսկ վճարները ինչքան են։ Վճարը 10,000 դրամ է, բայց 70% ավագանու որոշմամբ մարմնալարվածություն ունեցող 3 երեխաներով ծնողները արդեն էլ չեն վճարում։ Իսկ երկարօրյայի համար ինչքան են վճարում։ 1000 դրամ։ Այսինքն միասին 15։ Այդ երկարօրյան շատ լավ բան է։ Ես չգիտեմ, որ մանկապարտեզում էլ է երկարօրյան։ Մեր 4 պարտեզներում դրվեց պարոն Մեխակյանը։ Այո։ Իհարկե։ Մանավանդ Երևանում աշխատող խցանում եւ այլն եւ այլն։ Մի հատ հոլիկ ունենք։ Կարելի է։ Իհարկե կարելի է։ Այս նախկին կադրերն են, հա։ Իսկ նորոգման պահին ինչքան սան ա եղել։ երկու թևերը կտրված են եղել։ Այո, մենք այդպես ենք աշխատել. ձյուն, անձրև։ Նույն մանկապարտեզն ա եղել Արանքում սեն։ Միայն մեկ խումբը առանձին մասնաշենք ա եղել։ Հա, երևի սպეციფիկ այդ առողջական խնդիրների հետ կապված։ Այդ ժամանակ այդպես։ Ահա։ Հիմա այս ամենալավ լուրը գիտեք, այս ամեն ինչի որն է, որ ստեղ կանգնած էինք ու ճաշի հոտ չկար։ Այդ նշանակում է օդափոխման համակարգը նորմալ աշխատում է։ Ինչ եք այսօր պատրաստում երեխաների համար։ Հələ մի հատ բացեք, ես չմոտենամ։ Տեսնենք ինչ է։ Ա, հավ, հավ։ Ճաշի միսն է, Ահա, այնտեղ։ Այն ուղղակի ջուր է եռացնում ենք, որ շատ լավ։ Շատ լավ։ Լցրել եք արդեն։ Լցնում է։ Ահա, ստեղ ինչ ունենք, սալաթի ինգրեդիենտները, ա, շատ լավ։ Այս լավ է։ Այստեղ առանձին տարածք է կառուցվել, որպեսզի մեծ կաթսաները լվացվեն, ունենք կարտոֆի մաքրող սարք, բանջարեղեն կտրտող սարք, շմորիչ, որը Տեսա կարտոֆիլ մաքրողը։ Այո, 1 ժամ, Նորմալ մաքրում է։ Շատ, տեսեք, դա խնդիրն է։ 2 ժամ տևում էր, որպեսզի օգնել բացենք։ Չէ, չէ։ 2 ժամ տևում էր, որ աղջիկները ժամանակի ընթացքում մաքրեն, բայց հիմա 10 րոպեում ամբողջ Այս ամբողջ սպասքը բնականաբար նոր, լրիվ նոր, չօգտագործված վիճակում։ Սա ջեռոց է երևի։ Էդ էլ ասեմ, որ մենք մտներս նա հանդերձարան է։ Ահա։ Պահեստային մաս, այստեղ մեր պահեստն է բանջարեղենի։ Կարտոֆիլ։ Բանջարեղենը, այստեղ էլ է մեր պահեստը։ Օ, այս ինչքան լավ սառնարաններ կան։ Հա, տեսեք, այսքան սառնարան։ 1, 2, 3, 4։ Մի հատ էլ այնտեղ կար 5, նո, այստեղ արդեն։ Էս էլ սառցարան է։ Իսկ սննդի մատակարար, այսինքն մասնավոր ընկերության միջոցով։ Շատ լավ։ Շատ համով հոտեր ա գալիս ձեր խոհանոցից։ Էս է թխուկներ եւ հացեր, հա։ Հաց, թխուկ, պանիր եւ կակաո ենք այս պահին։ Հիմա այս խմբերի համար պատրաստել են, որ Այո, տեսեք, ամեն մեկի համար մակնշված դարակում պահվում է մեր գույքը։ Ճաշի համար, փլավի համար։ Ամեն խմբի համար առանձին, հա։ Առանձին, լցվում Շատ լավ է։ Այս առումով մեր մանկապարտեզը որ երանելի է։ Այստեղ Հայաստանի պետական խորհրդանիշները, որը շատ կարևոր է, օրհներգը, դրոշը, զինանշանը, տերունական աղոթքը։ Հատուկ մանկավարժ։ Այո, այս սա մեր երկարօրյա խումբն է, որ գործում է ժամը 5-ից։ Երեխաները հավաքվում են այստեղ ժամը 5-ին։ Արդեն զատիկի ատրիբուտները կամաց կամաց։ Արարքներ են կանում, երեխաները կբարձրանան, կտեսնեք, խոտ են ցանել իրենք իրենց։ Այո, մենք պարապմունքի թեմա է, այնպես, հա։ Այստեղ էլ պարոն վարչապետ, նայեք, այս նախճակալները տարածքը ինչ էֆեկտիվ է։ Այո։ Առաջ ներքևինը պետք է քաշել, հա, երևի։ Հա, սենց։ Իսկ օգտագործման մեջ հարմար է, հա։ Եթե անկեղծ ոչ։ Տեսեք, այստեղ պարպող երեխային պետք է դաստիարակը գրքի հանգարակը, որ պատկացնենք այստեղ։ Մենք ունեինք տարածքի առումով չունեինք խնդիր, կարող էինք մեկ հարկանիներով, բայց արդեն մրցույթ էր եղել այդ տարիների գույքը այսպեսին է, բոլոր տեղերում։ Շատ լավ։ Իսկ Էջմիածնում քանի մանկապարտեզ կա, պարոն Մեխակյան։ Քանի մանկապարտեզ կա Էջմիածնում։ Էջմիածին քաղաքում 9 մանկապարտեզ։ Իսկ դեռ ինչքանի կարիք կա ձեր հաշվարկով, թե բավարար է։ Մենք այս պահին ամբողջ Վաղարշապատ համայնքում 1000-ից ավել թերթագրված երեխաներ։ Օ, Իհարկե իրենց կեսը մոտավորապես սեպտեմբերին արդեն կհաճախեն, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ երկու մանկապարտեզի լրացուցիչ կարիք կա։ Մենք այս Պլանավորում եք։ Այս տարի սուբվենցիոն ծրագրի հիման աշխատանքային աշխատանքներ իրականացնում թվով Էջմիածին քաղաքում երկու մանկապարտեզների նորը կառուցումը, այսինքն հին մասնաշենքերը քանդելու ենք։ Բացի այդ երկուսը, երկուսի կարիք էլ կա, թե դրանով կլուծվի։ Եթե թողունակությունը երկուսի կարողանանք մեծացնել, կարծում եմ այդ հարցը կլուծվի։ Հիմա գործող ունենք 4 տունը կավելացնենք։ Բարև ձեզ երեխաներ։ Ո՞նց եք։ Դու ինչ ես հազում բա։ Ինչ եք անում երեխեք։ Ինչ, սա ինչ խաղ է, ո՞նց են խաղում։ Ո՞նց են խաղում այս խաղը։ Վախեցավ մեզանից։ Այս խաղը ո՞նց են խաղում երեխեք։ Հա? Ո՞նց են խաղում խաղը, Սամ, Սամվել, Սամ, Սամվել։ Նոր դու ցույց կտաս ոնց են խաղում խաղը։ Ես հարցնում եմ ոնց խաղանք այս խաղը։ Օրինակ սա, հələ ես մանեմ, ոչ էլ ես մանեմ։ Էս ինչ է։ Սա պետքա դնել այստեղ, չէ՞։ Հա, նոր։ Չէ, այստեղ է պետք դնել։ Ինչի՞ բայց, այստեղ ավելի լավ է։ Շատ լավ։ Սենց։ Հա, իրանք Այստեղ խոհանոցային հատված, որ Լավ է, շատ հանդարտ, տեղն էլ է հանդարտ, աղմուկ չկա կողքից։ Էլ լավ է։ Դե ստեսություն, ստեսություն, վախեցրինք քեզ։ Սիրուան, դե ասա ստեսություն։ Ստեսություն, ստեսություն, վախեցրինք քեզ, հա։ Չէ, ուղղակի շատ մարդ տեսնում են, անսովոր է, փոքր իրենք էլ էին փոքրեր, էլի 2-ից 3 տարեկան, հիմա գնում է կրտսեր երկրորդ։ 3-ից 4 տարեկան։ Մենք դարիքին։ Հա, լավ է, երեխեք ազատ։ Այս հատվածում արդեն Հա։ հրդեհային Այս շատ կարևոր բան է։ Այն կողմից էլ կար, երկու կողմից կա, շատ լավ է։ Բոլոր խմբերի համար կա։ Ահա։ Լավ է։ Էս այդ հատվածն էր, այս ամբողջը դուրս է գալու, հա։ Այո։ Ա, շատ լավ։ Այս հատվածը եւ այն հատվածը ամբողջությամբ դուրս է գալու, բարեկարգվելու եւ նորից տալու Այսինքն համ բնակիչների համար բակ, համ էլ մանկապարտեզը իր հերթին։ Շատ լավ Եվ լուծում։ ավելորդ ծանրաբեռնվածությունից բակերը կազատենք բնակիչների եւ նաեւ երեխաների համար ժամացի կսա։ Շատ կարևոր է, որ բնակիչները համաձայնվել են, հա։ Մեկ երկուսը կլինեն, որ չեն համաձայնվի, բայց մեծամասնությունը Դե ընդհանուր տրամադրություն շատ կարևոր է, որովհետեւ իրանց բակն է։ Շատ ավելի հարմար է իրանց, քան թե տենց փակեն կողպեքների հետևում, բակ տարածքները չօգտագործեն։ Մի հատ սանհանգույցներ նայենք։ Շատ լավ է։ Էս կողմը ի՞նչ է։ Մտնում ենք խմբասենյակ, երկու կողմից, Հա։ երկու կողմից արված է, կարող ենք Էս էլ իրանց խումբն է, թե ուրիշ խումբ։ Հա։ Հա, մենք ստեղով մտանք։ Այո, այնպես արված, որ Դե շատ հարմար նախագիծ, այսինքն երեխեքը գնա պտտվելու կարիք չունենան։ Լավ նախագիծ է, հա։ Իսկ արդեն հերթագրվող ունեք երեխաներ, դիմում են ծնողները, որ այսինքն այս պահին զգացողություն ունեք, որ ամբողջությամբ կլրացվի, հա։ Բարև ձեզ։ Ահա։ Շատ լավ։ Պարզ է, դե արդեն նույն նախագիծն է բոլոր տեղերում ստանդարտով դրած, դահլիճը տեսանք, խոհանոցը տեսանք, խմբասենյակները տեսանք, սպորտ դահլիճը տեսանք, հա։ Այսինքն մնացածը արդեն ստանդարտ նույնն է։ Սպորտ դահլիճ, խոհանոց, խմբասենյակ, միջոցառումների դահլիճ, վթարային ելքեր։ Կարող ենք գնալ արդեն, չէ՞։ Ինչպես։ Արդեն ասում եմ ամեն ինչ տեսանք, կարող ենք գնալ արդեն։ Չէ, նկատի ունեմ էլ ուրիշ բան կար, որ Ոչ, նույն ձև, էլի երկու խումբ արդեն այն առաջին մասնաշենքում ունենք։ Խոհանոցը տեսանք, նախասրահը տեսանք, բակը տեսանք։ Հա, պարոն Մեխակյան, այս ենթադրում եմ ծրագրի մեջ է արդեն Այս պահին կոյուղին եւ հիմնանորոգման նախագիծը ընթացքի մեջ է, որից հետո դիմելու արդեն սուբվենցիոն ծրագրի համար։ Շատ լավ, շատ լավ։ Շատ մարդկանց է բարևենք, նոր գնանք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Շնորհավոր մանկապարտեզ ձեր, լավ եք։ Շատ շնորհակալ ենք, սա քու շնորհիվ ա քու գործով։ Իմ շնորհիվ չի, ձեր վճարած հարկերի շնորհիվ է։ Ձեր այն որ ՀԴՄ եք ուզում, ՀԴՄ եք տալիս, այլ դրա շնորհիվ է։ Ես եմ Հիացրեցիք ձեր ամեն մի քայլով, ամեն մի Շնորհակալ եմ, քայլով, լավ եղեք։ վարչապետ։ Հա ջան։ Մանավազյանից դիմում եմ բերել, զանգել եմ, բայց սպասում եմ շատ։ Ինչ թեմայով է դիմումը։ Շատ լավ, կնայենք։ Պարոն վարչապետ, Հա ջան։ մեր ժողովուրդը այսօր ինչի չի հասկանում, որ ապրում է ամենալավ երկրում աշխարհի։ Բայց ով ասում չի հասկանում, մեն Պետք է ոնց չի պետք է հասկանում։ հասկանա։ Հասկանում են։ Պարոն Փաշինյան, մի հատ էլ հարց։ Համեցեք։ Գյուղատնտեսական հողի հետ կապված։ Իմ քաղաքապետարն եմ, իմ հողը չի կարող ապահովել։ Հեկտար ու կես հող ես 4 տարի Ինչ իմաստով չի կարող ապահովի։ Օրինական հեկտար ու կես իմ անունով է։ Հիմա բան ենք անում, հիմա այդ քաղաքապետարանի հարց չէ, այդ կադաստրի հարց է, կադաստրով հիմա ծրագիր ենք անում։ Այս վերջերս ինչ որ որոշում ընդունեցինք, չէ, թե օրենք ենք փոխում։ Չէ, կադաստրային քարտեզները ուղղելու պրոցես է։ Չափ ու ձև ենք անում, իմ հողը չեն կարող ապահովել իրանք։ Քարտեզից ունենք քարտեզ։ Ունենք քարտեզ, տվեք։ Հիմա գիտենք, նկատի ունեմ դա համայնքի բան չի էլի մենակ, կադաստրի կոմիտեն Եղել է, բայց ունեք, չէ, սեփականության վկայական։ Չեն թողում գիրքը հանեմ, որ ժառանգություն եմ ճանաչել, պապեիս հողն այլ է։ Գիրքը չեմ կարող անեմ, չեմ Երևի կարող ապահովել հողը։ երևի այդ քարտեզ տուր էլի։ Ձեզ, ձեզ։ Ես մեկ անգամ եմ ձեզ հանդիպել։ Ես Մրգաստանում օդանավակայան եմ սարքել։ Որտե՞ղ։ Ով է ուզում, ով ուզում է։ Լիքը ուզում են։ Լիքը ուզում են։ Ում չտվեցի։ Ծանր քեզ իրան էլ տվեք, հա։ Այս սենց մագնիսը, տվեք կպցնեմ, ցույց տամ։ Էս իրանից առանձնացնում եք, էս փոքրը շորի տակ, էս էլ ստեղ ու սենց կպնում է։ Ում չտվեցի։ Լավ, ժողովուրդ ջան, գնաց, հա ջան։ Կարեն ջան, մի օր Համեցեք։ Ինձ կոնտակտ վերցրեք, մի օր մի 10 րոպե տրամադրեք ժամանակ Իմ այդ իրատեսական չի։ Հատկապես այս շրջան չեմ ուզում բան անեմ, էլի սուտ ասեմ։ Խնդիրներ կան այնտեղ։ Իմ օգնականն է, պարոն Գևորգյան իմ օգնականն է։ Կոնտակտ վերցրեք։ Շատ լավ, լավ եղեք, շնորհակալ ենք ժողովուրդ ջան։ Տիկին տնօրեն, ձեզ հաջողություն ենք մաղթում, լավ եղեք, շնորհակալ եմ։